Խանձարի Կոստավաս 21 նոմերշի դղես դիլից դա խլոբի թե կուսած է Սուրսատիս մաղազիաշի ծեցխլի կաչինդա։ Մումխտարի շետեգատ առավին դաշավելուլա ոբյեկչի թիտք միսմ թլիանեց դամծորիա մաղազիս ինտերիերի դա պրոդուկտիս դիդի նացելի կանատ գորդա ինվրաստրուկտուրա։ Ամդրոյստույս ուծնոբյա խանձրիս գամումծովի միզեզից, ինասար ինպորմացիիտ խանձարի շեսածուլա էլեկտրո գաղանի լոբի սիստեմիս գավումրթավոբամ գամոյծույա։ Օբյեկցեր ուստավի սախանձրո սամշոլո սամսախորիս էկիպաժի իղո մոբելիզաբոլի։ Մե խանձրեմմա ծեցխրիս չակրոբա դրողլատ մոախերխես։ Ամետապսե զարալիս ուստ իրաոդենո բարարիս ծնոբելի մաղազիս պլոբելաբի պրոդուկցիաս աղծար են ռիշեմ դեգած մեղանաբոլի զարալիս ռաոդենո բատատգին դեպա։